Ինքնական կառույց է համարվում օրենքով կամ այլ իրավական ակտերով սահմանված կարգով, այդ նպատակի համար չնախատեսված հողամասում, կամ առանց թույլտվության, կամ թույլտվությամբ սահմանված պայմանների, կամ քաղաքաշինական նորմերի և կանոնների էական խախտումներով կառուցված կամ վերակառուցված շենքը, շինությունը կամ այլ կառույցը։ Պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասում գտնվող ինքնական կառույցի նկատմամբ ճանաչվում է համապատասխանաբար պետության կամ համայնքի սեփականությունը, անկախ նրանից, թե ով է այն կառուցել։ Ինքնական կառույցի նկատմամբ ճանաչվում է այն անձի սեփականության իրավունքը, ում հողամասում գտնվում է տվյալ ինքնական կառույցը։ Հողամասի սեփականատերն իրավունք ունի քանդելու իր հողամասում գտնվող ինքնական կառույցը։ Ուրիշի հողամասում ինքնական կառույց իրականացված անձը պարտավոր է հողամասի սեփականատիրոջը հատուցել հասցրած վնասը, ներառյալ ինքնական կառույցի քանդման և հողամասի նախկին վիճակի վերականգնման ծախսերը։ Ինքնական կառույցի նկատմամբ հողամասի սեփականատիրոջ սեփականության իրավունքի ճանաչումը հիմք չէ ինքնական կառույցն օրինական ճանաչելու համար։ Ինքնական կառույցը կարող է ճանաչվել օրինական միայն հողամասի սեփականատիրոջ դիմումով, համայնքի ղեկավարների մարզպետների կողմից, կառավարության սահմանված կարգով։